Հուսանք ամեն ինչ լավ կլինի, մարդիկ կհասկանան, որ Սասնա ծռերը դա ազգի ողնաշարն է, չի կարելի իրանց մենակ թողել, դա միակ խարիսխն է, ումից որ պետքա բռնվենք այս պահին։ Նայեք ինչ է կատարվում մեր երկրում, նայեք ինչ է կատարվում, դրսից նայում ես, մարդու սիրտ է քրքրվում։ Ուղղակի այդ երկիրը դրել են սենց հոշոտում են մի ուրիշ կարգի, էլ չեմ ասում սպանությունները, այլանդակությունները ինչ մակարդակ, միթե մեր ժողովուրդը դա չի տեսնում, չի տեսնում ուր են գնում, որ մենք ժամ առաջ ազգային պետություն ա պետք, ազգային գլուխ ա պետք ստեղծել, րոպե առաջ, նույնիսկ րոպե առաջ գնում ենք ուղիղ, գնում ենք ուղիղ կործանման։ Սա կանգնեցնել ա պետք, սա միայն Սասնա ծռերը, միայն Վարուժան Ավետիսյանի պես վարչապետ ունենալու դեպքում կարող ենք սա կանգնեցնել, այս աղետը, սա է, ժողովուրդ ջան, հասկացեք, գումարով դուք ոչ թե տղաներին եք օգնում, դուք ձեր պետության, ձեր հայրենիքի համար եք անում, ներդրում անում ձեր հայրենիքի համար, որ վաղը հայրենիք ունենաք։ Սա է խնդիրը, որ մենք պետք է հասկանանք բոլորս։